Օրակարգային 38-րդ հարցով ձեր քննարկման է ներկայացնում Հայաստանության արտադրության նախարարությանը գումար հատկացնելու Հայաստանության կառավարության 2016 թվականի դեկտեմբերի 29-ի 13-12-ին որոշման մեջ լրացումներ փոփոխություններ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարության արտադրության ակադեմիա բուակին գույք ամրացնելու մասին կառավարության որոշման նախագիծ համակարգչիչների պակաս կա, ինչպես նաեւ միակ մեքենան Chevrolet Niva 2008 թվականի, որը բավականին վատ վիճակում է, նրա սպասարկման ծախսերը բավականին բարձր են, դրա համար առաջարկում է նաև 8.5 միլիոն դրամը հատվածված գումարին ուղղել նոր մեքենայի ձեռքբերմանը։ Խնդրում եմ հաստատել։ Կընտրեմ։ Պարոն վարչապետ, առաջարկում եմ մեքենայի մասով պետգույքի կոմիտեին վարչությանը հանձնարարել, քանի որ մենք ունենք մեքենաներ, որոնք կրճատել ենք, գտնել համապատասխան մեքենա եւ պատշաճորակի եւ առաջարկել, որպեսզի տեղափոխենք պետգույքի վարչության բալանսից ակադեմիայի բալանսին, հուսափելով ավելորդ ծախսից։ Ընդդրում եմ, որ ֆինանսների նախարարությունը այդ հարցով հենց դեռ շատ է կրճատելու։ Շատ լավ, պայմանավորեցիք։